Բարեկամներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցներ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, շնորհակալ եմ, որ ուշիշով հետևում եք, նաև ակտիվ արձագանքում։ Մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ մեր ազգային խոհանոցից, մեր ամենահամեղ, աշխարհի ամենահազարագույն խոհանոցի բաղադրատոմսեր, շարունակում ենք միասին վերականգնել մեր մոռացված կերակրատեսակները։ Բարեկամներ, այսօր պատրաստելու ենք մի հին կերակրատեսակ, որը ցավոք սրտի մոռացված է և շատ չի շրջանառվում։ Կերակրատեսակը կոչվում է արտամետի տոլմա։ Իհարկե մենք տոլմայի բազում տեսակներ ունենք և բազում ձևերով, բազում տարբերակներով ենք պատրաստում տոլման։ Ցավոք սրտի, գոնե ինձ հայտնի ռեստորաններում դեռ այնքան շրջանառված չի այս կերակրատեսակը։ Եվ այսպես, բաղադրությունը հետևյալն է, բարեկամներ, հավի միս, կարելի է ազրամիս վերցնել, կարելի է ամբողջական հավը ոսկրազատել և վերցնել, օգտագործելու ենք խնձոր, դուք գիտեք, որ արտամետի խնձորը հայտնի է դեռ շատ վաղուց, և այս կերակրատեսակը հենց դրա համար էլ կոչվում է արտամետի տոլմա, բաղադրության մեջ գնում է խնձոր, արտամետի խնձոր, գլուխ սող և համեմունքներ, իհարկե, տոլմայի համար հատուկ համեմունքներ։ Հավը կտրատում ենք ոչ փոքր կտորներով, բարեկամներ, մենք ձեզ հետ միասին պատրաստել ենք շատ և շատ տոլմայ տեսակներ, սա կուզեմ, որ լրացնի ձեր կերակրացանկը, այս տարբերակը նույնպես, իհարկե այն կերակրատեսակները, որ մենք ձեր հետ միասին պատրաստում ենք, մենք փորձարկում ենք և դրա արդեն դրա մասին ունենք տվյալներ և արդեն ինֆորմացիա, այնպես որ փորձարկել ենք, տեսել ենք, որ իզուր չէ, որ մեր նախնիները այս տարբերակով հենց պատրաստել են տոլմա և հյուրասիրել են իրենց հյուրերին։ Հավի միսը կտրատում ենք մոտավորապես 1 սանտիմետր չափսերով։ Նույն չափսերով կտրատելու ենք նաև խնձորը, խնձորը տոլմային տալիս է յուրահատուկ թթվաշ համ և իհարկե խնձորի բույրը նույնպես չէ խանգարի, այնպես որ կերակրատեսակը ունի շատ հաճելի համ և նաև իհարկե առողջարար է։ Նույն չափ կտորներով ավելացնում ենք խնձորը, շատ արագ պատրաստվող տոլմայի տարատեսակ է, բարեկամներ, մենք գիտենք, որ հավի միսը շատ արագ է պատրաստվում, այնպես որ կարելի է արագ պահանջի դեպքում շտապ պատրաստել։ Տոլմաների տարատեսակներ, ինչպես արդեն նշեցինք, շատ-շատ են և կարծում եմ, որ մենք բոլոր տարատեսակներից պետք է փորձենք ունենալ մանավանդ սեզոնային վիճակի ժամանակ, այսինքն այն ժամանակ, երբ որ այն սննդամթերքը, որի անունով կոչվում է տոլման, այսինքն տոլին, խաղողի տերևը, դեր թարմ է և հատկապես այդ ժամանակ կարելի է շատ օգտագործել տոլմա, իզուր չէ, որ մեր նախնիները հենց այդ ժամանակ են պատրաստել, շատ համեղ է լինում, երբ որ խաղողի տերևը լինում է թարմ, ավելացնենք մի քիչ մաղադանոս, տոլմա պատրաստելիս կարծում եմ մենք պետք է ունենանք և լավ զգացողություն և շատ բարձր պատասխանատվություն, մի քիչ պղպեղ, մի քիչ աղ,
մի քիչ չոր ուրց, մի քիչ ավելացնում ենք ձետ, խճճվակը պատրաստ է, լավ խառնենք և իհարկե պատրաստելու ենք խավից պատրաստված մեր սպասքի մեջ. Ձետ ավելացրեցինք մի քիչ խճճվակը փափուկ պահելու, ավելի նրբացնելու համար. Ասեմ, որ կարող ենք նաև հավի միսը մի քիչ մի մասը աղացած ավելացնել, մի մասը կտորներով, դա նույնպես ընդունելի տարբերակ է բարեկամներ, այսպես, և ամենահաճելի պահը սկսում ենք փաթաթել, մենք տոլման փաթաթում ենք, այլ ոչ թե լցոնում, մենք տոլման փաթաթում ենք տոլիի մեջ, վերջի ժամանակները տոլման դարձել է արդեն քաղաքականություն նույնիսկ։ Բարեկամներ, օգտվելով առիթից ուզում եմ ձեզ հիշեցնել, որ հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը Ոսկե Ծիրան փառատոնի շրջանակներում հուլիսի 14-ին կազմակերպելու է տոլմայի փառատոն, փառատոնը տեղի ունենալու Սարդարապատում, ներկայացված են լինելու նաև այլ ազգի ներկայացուցիչներ, մասնավորապես մասնակցելու են մասնակիցներ Հնդկաստանից, Իրանից, Վրաստանից, այնպես որ հետևեք մեր հաղորդումներին և կոնկրետ արդեն ժամը և կոնկրետ պայմանները մենք ձեզ բոլորիդ կտեղեկացնենք։ Այսպես հոգատար և համբերատար փաթաթում ենք, և փաթաթելիս նաև կարելի է խորհել, մտածել, իմիջալոց նշեմ խոհանոց բառի արմատը, ինչից է գալիս բարեկամներ, խոհ գիտենք հայերեն ինչ է, խոհ անոց, այսինքն միտք արարելու վայր, խոհարարը միտք արարող մարդ է, այնպես որ պատրաստելիս ինչերի մասին ասես, որ չենք մտածում մենք խոհարարներով։ Մանավանդ տոլմա պատրաստելիս շատ լավ մտքեր է գալիս մեր մեջ, այսպես մի քիչ եռացրած ջուր, մի քիչ բարի մաղթանքներ մտքի մեջ տոլմայի համար, լավ տրամադրություն, ջերոցում պետք է լինի 180 աստիճան, մեզանից կպահանջվի ուղիղ 18 րոպե ժամանակ, և տոլման կլինի արդեն սեղանին, բարեկամներ։ Բարեկամներ, անցավ 18 րոպեն, տեսնենք, թե ինչ է կատարվում մեր հիանալի տոլմայի հետ, արդեն պատրաստ է կերակրատեսակը, այսպես, ահա, այն ինչ մենք մեզանից պահանջվեց ընդհամենը պատրաստելու համար 18 րոպե, բայց այս հիանալի կերակրատեսակը կարծում եմ արժանի է այդ ոչ միայն 18 րոպեին, այլ շատ և շատ երկար ժամանակի։ Բարեկամներ, արտամետի տոլման պատրաստ է, և ես նորից ուզում եմ հիշեցնել ձեզ, որ պատրաստեք շատ ավանդական կերակրատեսակներ, պատրաստեք ձեր տներում, և կտեսնեք, որ ավանդական կերակրատեսակներով սնվելուց հետո մենք կունենանք շատ լավ տրամադրություն, կունենանք լավ առողջություն, և նաև ամենակարևորը մենք մեկս մյուսի նկատմամբ կունենանք բարի վերաբերմունք։ Բարեկամներ, այսքանով այսօրվա հաղորդումը ուզում եմ ավարտել, և ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք
միշտ լինեք երջանիկ, առողջ եւ միշտ հպարտանաք հայ լինելու համար։ Ցտեսություն բարեկամներ։ Արտամետի տոլմա. Հավ 200 գրամ, խնձոր 200 գրամ, սող 50 գրամ, բուսայուղ 20 գրամ, խաղողի տերև 150 գրամ, կանաչի, աղ, պղպեղ ըստ ճաշակի։ Բարի ախորժակ։